Թուրքիայի նախկին արտգործնախարար Յաշար Յաքըշը Ազատություն ռադիոկանին տված իր հարցազրույցում կարծիք հայտնեց, որ հայ-թուրքական արձանագրությունների վավերացումը սերտ կապ ունի Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման հետ։ Թուրքիայի խորհրդարանը երբեք չի շրջանցի այս հույժ կարևոր հարցը։ Երբ արձանագրությունները ստորագրվում էին, պետք է առաջարկությամբ հանդես գար ոչ թե թուրքական, այլ հայկական կողմը։ Հենց ստորագրման արարողության ժամանակ իր դիրքորոշումը հայտնելով որոշ հարցերի շուրջ։ Մենք հայկական կողմի հետ նախնական համաձայնության եկանք, բայց մենք գիտեինք, որ կարող են դժվարություններ ծագել խորհրդարանում առանց Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում դրական փոփոխությունների արձանագրությունները վավերացնելու հետ։ Եթե թուրքական կողմը հայտարարությամբ հանդես գար, դա կլիներ մի բան, իսկ եթե հայկական կողմը խոսեր այդ մասին, լրիվ այլ բան կստացվեր։ Յաշար Յաքըշին հարցրինք, արդյոք սա չի նշանակում, որ թուրքական կողմն ի սկզբանե նախապայմաններ ուներ և փաստորեն սկսում էր մի գործընթաց, որի հաջող ավարտի հետ կապված վերապահումներ կային։ Նախապայման չէի անվանի սա, նախապայմանը շատ բարձր է ասված, բայց պետք է հաշվի առնել, որ Ղարաբաղյան խնդիրը շատ նուրբ հարց է։ Ես չեմ պատկերացնում, թե թուրքական խորհրդարանում ինչպես կարող էին հայ-թուրքական արձանագրությունները վավերացվել առանց Ղարաբաղյան հարցում դրական տեղաշարժերի։ Ստեղծված պայմաններում մեծ է ռիսկը, որ դրանք չեն վավերացվի։ Կարծում եմ, պետք է սպասել մեկ այլ բարենպաստ քամու, որ հնարավորություն կտա հանել այս հարցը դարակներից։ Որքան հասկանում եմ, երկու կողմերն էլ բարենպաստ հող չէին նախապատրաստել գործընթացի հաջող ընթացքի համար։